Am ce găsesc, ce mă dansez, nimeni că nu mă festuiesc. Am ce găsesc, ce mă dansez, Գովեստի խոսքեր նրանք չեն սպասում։ Նրանք լուր ու մունջ տվել ու տալիս են իրենց կռիվը։ Ֆիլմաշար համեստ ու պայքարող մարդկանց մասին։ Իմ բաժին պատերազմը Պատերազմը իմ համար մի մեծ տանփլուզումը անսպասելի անբացատրելի հայրենիքը բոլորիս տունն է Պատերազմ կոչված է այդ անբացատրելի մի հատ անկոչ հյուրայինքը։ Պարտավորություն եմ զգում ես։ Պարտավորություն եմ զգում ինձ թվում է ամեն հայ տղայ ատենց, ամեն տղամարդ ատենց իր տունը պաշտպանելու համար երեխուն էլ աթողնելու տունը ու ինքը գնա։ Բոլորիս տունն է, ես տենց եմ մտածում, ես տենց եմ գնացել։ Սա մեր տունն է, սա հայրենիքը մերն է, բոլորիս տունն է, մի մեծ ընտանիք ենք։ Պատերազմական հիշողությունները միշտ ինձ հետ են, միշտ կմնան ինձ հետ։ Անընդհատ ամեն պահի, ինքի մի հատ փոքր անկյունն է քո վերքն է, վերքը չես կարող լավացնես, քո ներաշխարհի մեջ ինքս սպի է թողը, ու այդ սպին միշտ կմնա քո հետ, ու դու միշտ գալիս ես կյանքի մի հատ այն աստիճանին, որ միշտ իր այդ բախվում ես անընդհատ։ Բայց մեկտեղ բախվելով այդ դժվարը հիշելով ինքը քեզ հնարավորություն է տալի, որ դու ապրես այդ սիրուն պահը, որովհետև նորից բնությունը, մարդիկ, լավ մարդիկ, ովքեր լեղել են քո կողքին դժվարին, այդ քեզ նվիրել են, ու դու նորից ապրում ես։ Անկեղծ ասած, ես միշտ իմ մտածելակերպով սենց ենթագիտակցորեն փակում եմ ինձ վատ բաներից, օրինակ եթե ինչ-որ դժբախտ պատահարներ, վատ հիվանդություններ, շատ ենթագիտակցական խորը համոզմունք ունեմ, որ ամեն ինչը կարա պատահի բոլորի հետ, բայց ոչ իմ ու երբևէ չէի պատկերացրել, որ ես կտեսնեմ պատերազմ, նույնիսկ այն, ասենք 2 տարի ես եղել եմ Արցախի Հանրապետությունում իմ պարտադիր զինվորական ծառայության ժամանակ, երբ որ լինում էին նու փոքրիկ պատերազմներ, հա մի փոքր մերոնք առաջ եկան, դիրք գրավեցին, հետ գնացին, հա, միևնույն է, այդ պատերազմային զգացողությունը իմ մոտ չկար ու երբևէ ես չէի կարող պատկերացնել, անկեղծ նույնիսկ ապրիլյան պատերազմին, երբ որ ես գնացի, ես Ստեփանակերտի հոսպիտալում էին ժամանակ, գնացել էին հոսպիտալ, որտեղ որ ես ծառայել էի, գնացել էի օգնելու, այն ժամանակ կամավոր էի որպես գնացել, ինձ չէին զորակոչել օրինական որպես ոնց որ ես անգամ, ապրիլյանը այդ մասշտաբի չէր եւ պատերազմը ընթանում էր բացառապես սահմանի վրա, որը բավականին հեռու էր Ստեփանակերտի հոսպիտալից եւ որևէ պատերազմային զգացողություն չկար ու երբեւե ես չէի գիտակցի, որ
իմ գիտակից կյանքում ես կարամ լինեմ պատերազմում, միշտ ասում եմ դրա մասին, գալիս սիրո մասին գրքեր կարդալ, հա, ինչ-որ երբեմն գիրք ենք կարդում, հեղինակը ոնց է բացադրում, թե հերոսը ոնց էր հոտը զգում, նույնիսկ կարողանում ենք մենք էլ հասկանանք ոնց էր զգացել նա այդ հոտը. Անհնար է պատերազմը նկարագրել, թե գրքով, թե երգով, թե ֆիլմով, անհնար է, անհնար է փոխանցել այդ զգացողությունները, որը որ դու զգում ես, երբ որ դու այնտեղ ես. Անկախ մեր կեցվածքից, մեր կրթական ցենզից, մեր աշխատանքից, մենք բոլոր զինվորներ ենք եւ ամեն մարդ իր ժամանակի զինվորն է։ Ու եթե դու որպես զինվոր քո կյանքը չես կարողանում կառավարել, վաղը, երբ որ պատասխանատվության ավելի բարձր շեմ քեզ վստահվի, դու հաստատ չես կարողանալ ու խնդիրը լուծել։ Իսկ խնդիրները հատկապես պատերազմական գոտում պետք է վերին աստիճանի պատասխանատվության վերաբերվել։ Եվ այդ խնդիրները անկախ նրանից, թե դու սաղավարտ չունես, զրահաբաշկոն չունես կամ զենքդ չի աշխատում, եթե խնդիրը կա ու խնդիրը դու պատկերացնում ես, դու խնդիրը պիտի լուծես, ավելին դու պիտի այդ խնդիրը դնես։ Արցախյան պատերազմը, որը մենք դասագրքային տեսանկյունից ավարտել էինք 1994 թվականին, իրականում չէր ավարտվել ոչ 94-ին, ոչ 2016-ին, ոչ էլ 2020-ին ավարտվեց։ Պատերազմը շարունակվում է առ այսօր, քանի դեռ պատերազմի վերջնական լուծում ու վերջնական պայմանագիր, որը մեզ համար ձեռնտու է, չկա։ Իսկ եթե չկան ռազմական գործողություններ, ուրեմն այն թիկունքը, որը ռազմական գործողությունների ժամանակ ճակատի համար այդքան անհանգստանում եւ փորձում էր մեկ ազգ մեկ հայրենիք գաղափարը սերմանել իր մեջ, այդ թիկունքում յուրաքանչյուրս պետք է մեր գործով զբաղվենք առավելագույն կերպով։ Յուրաքանչյուրի սպաժին պատերազմը մեզ ճակատում է։ Եթե մենք ունենք երկիր, մենք ունենք ինչ-որ նպատակներ, մենք ինչ-որ իրավիճակում ակտտվում մեր երկիրը, մենք որպես այդ երկրի մաս, որպես այդ երկրի քաղաքացի, պետքա մեր մասնակցությունը ունենանք մեր երկրում տեղի ունեցող իրադարձություններին, առավել եւս եթե իրան արտաքին վտանգ է սպառնում տվյալ պարագայում պատերազմ։ Մարտի դաշտում մարդն իր բանական ուղուց շեղվում է ու գտնում է այնպիսի ուղիներ ու ճանապարհներ, որի մասին հարցերն ու պատասխանները նույնիսկ քաղաքացիական կյանքում չի կարող գտնել ինքը։ Կռվի դաշտում արած գործողությունները, կայացրած որոշումների բացատրությունները, հետո երբ որ ամփոփելուց նույնիսկ ինքը չի կարողանում բացատրություն տալ այդ ամեն ինչին, թե ինչ ոգով էր անում, ինչ գաղափար էր իրեն ներշնչում, կամ այդ որոշման մեջ կա ինչ որ մի ուղղություն, որը քեզ ճիշտ ուղի կտանի, թե չէ։ Պատերազմի ժամանակ բժշկական ծառայությունը, բոլորս գիտենք, որ ասում են նաև սպիտակ բանակ, այդ սպիտակ բանակը գրեթե ջան կերան չեր խնայում այդ օրերին, այդ պահին ճիշտ օգնություն կազմակերպեն։ Գաղափարախոսությունը մեկն էր, ապրելու ենք հանուն զինվորի։ Ma
մարդկության պատմությունը, եթե պատմագրությունը մենք սկսում ենք կարդալ, դա առաջի հերթին պատերազմների պատմությունն է, որքան էլ դա ցավալի լինի, պատերազմը լինելու է այնքան ժամանակ, քանի կա մարդկությունը ու քանի դու ապրում ես, դու միշտ պետք է պատրաստ լինես պատերազմի, ու հիմա էլ թեկուզ պարտություն են կրել, խոսվում է խաղաղության մասին, բայց պատմությունը ցույց է տալիս, որ պատերազմի դու միշտ պետք է պատրաստ լինես, անկախ նրանից պարտվել ես, չես պարտվել, հաղթել ես, պատերազմ եղել է, կա ու միշտ լինելու է։ Որ որոշում ես, որ լավ է մեռնել կանգնած քան ապրել ծնկած, այդ ժամանակ հասկանում ես, որ երևի պետք է պարապես մի քիչ էլի, որ այնպես հեշտ չմեռնես։ Իրականում լավ զինվոր է նա չի, որ է գնում անհատակվելու էլի, լավ զինվոր է նաև, որ հաղթանակը գրպանում գնում է մարտի, ինքը արդեն նախապատրաստական իր աշխատանքը արել է, ու մարտադաշտ արդեն մտնում է հաղթանակը գրպանում։ Դրա մեջ եւ մարզումներն են մտնում, եւ զենքի պատրաստումն է մտնում, ստեղծումը եւ նոր մարտավարության ստեղծումը։ Այդ դասագրքերում դա գրած է։ Եթե մենք ուղղակի մեր խնդիրը այն չի, որ մենք լավ դասագիրք չունենք, մեր խնդիրը այն է, որ մենք չենք սիրում այս թեմայով խոսել, ասենք զինվորական թեման, եթե քոնը չի, դու ընդհանրապես դրանով չես հետաքրքրվում։ Առաջի բանը, որ երբ որ իրոք որոշում ես, որ լավ է անկախ լինելը ամեն գնով, ասենք կյանքի գնով, ժամանակ պարզա, որ զինվորական գործը քո համար այլևս օտար չի, անկախ նրանից դու մասնակցությամբ ով ես։ Ոչ թե մենք հավերժ պետք է սուկ անենք, միանշանակ այդ սուկը միշտ էլ կա մեր սրտում, միշտ էլ վերհիշվում է։ Ոչ թե պետք է դնենք անցյալը, միշտ հիշենք, պրպտենք, այ անցյալից պետք է դասեր քաղենք։ Հիմա մեր բանակը արդեն հզորացման շեմին է, ու պետք է մենք հզորանանք։ Ու այդ նույն խնդիրը դրված է նաև ժողովրդի ուսերին, ժողովուրդն էլ պետք է հասկանա, որ նույն բանակի հետ բոլորս մի բռունցք ենք։ Պատերազմից հետո իմ մոտ ավելի է եղել են լի կյանքը էներգիայով, որ հիմա ես երևի չեմ է հասցնում ինչ-որ մի բան դաժե անեմ, որ շատ խիտ է իմ գրաֆիկը ու չպետք է մտածես, որ չէ պատերազմից խանգարես, որ ես գնայի էստեղ ու պետք է գնաս քո երազանքի հետևից։ Ընդհանրապես կապ չունի ինչ կարգավիճակում ես, ինչ վիրավորում ես դու ստացել, պետք է նայես կյանքին առաջ, պետք է քայլես միշտ առաջ, ամեն բան լավ լինելով։ Երբ որ նոր էինք մտել Արցախ, հաջորդ օրը, երբ որ պետք է բարձանայինք արդեն այն նշանակված վայրը, որտեղ որ պետք է գնայինք, այդ ժամանակ մինչև ավտոները նստել է եւ շարժվելը, ես մի հատ փամփուշտ վերցեցի, լավ սիրուն մաքրեցի, ասեցի, եթե պետք է ինձ գերի վերցնեն կամ ինձ ստորացնեն, ավելով ես մինչև ինձ մոտենալը, ես ինքս ինձ կրակեմ։ Հետո ընկերներիցս մեկը մոտեցա, ասեց, ես ինչ ես անում, ասեցի, ես մի պատրոնն էլ ուզում եմ, որ ինձ ելնի, եթե ինչ-որ իրավիճակը այլ շեղում ունենա,
Այսինքն ես կանեմ ինչ որ պետքա։ Ու մինչ առ այսօր այդ փամփուշտը պահում եմ։ Մեջի վառելիքը դատարկել է, որ անվտանգ լինի, բայց պահում եմ էլի։ Այս տարիների ընթացքում հասկացել եմ, որ ես ա իմ տունը ու այլ ոչ մի երկրում ցանկություն չունեմ ապրել։ Ուզում եմ մեր երկիրը զարգանա ու ես այդ զարգացման ընթացքում ունենամ իմ դերը։ Ին թվականից կոնկրետ նպատակ ունեմ ու քայլ առ քայլ գնում եմ դեպի այդ նպատակին։ Ես պատրաստվում եմ անից եղա, որ այդ նպատակին հասնելու ճանապարհի ընկերներ ունեի, ովքեր որ անմահացան։ Ես գիտեմ, որ ավելի մեծ քայլերով պիտի գնամ դեպի այդ նպատակը, որովհետև այդ տղերքը այդ ճանապարհին ընկան, շտենալով, չհասնելով այդ նպատակի մինչև վերջ։ Կարող է ես էլ ընկնեմ, կարող է չընկնեմ, բայց ես հստակ նպատակներ ունեմ, որ պետք է նպատակները կյանքի կոչեն։ Ինչ գնով ուզում ա լինի, ու այդ նպատակին հասնելն ա, որին առաջ ա մնում։ Սովորական զենք կրակեց, ինքը պիտի խաղա ձեռքին։ Ուզում եմ, որ թույլ չլինենք, տարբերակ չունենք հիմա այդ նվնվալու ու թուլանալու։ Կգա մի օր երևի, որ մենք էլ կհանգստանանք, բայց հիմա այդ թուլանալու ժամանակը չունենք։ Ուզում եմ, որ բոլորս հասկանանք այս հողի արժեքը։ Երբ որ ոտքը մեր դնում ենք գետնին, ուզում եմ հասկանանք մենք այդ հողը տրորելու իրավունք ունենք, թե չունենք։ Այսինքն մենք ինչ ենք անում, որ արժանանանք այդ հողը տրորելու իրավունքին։ Ինձ թվում է, որ մենք հասկանանք այդ ամեն ինչը, ամեն ինչ լավ կլինի։ Պատերազմը չեմ ցանկանա, որ ձեր երկիր, որ ձեր ժողովուրդ տեսնի։ Իսկ մեր դեպքում այս պարագայում մեր պետականության հարցներ տրված, հա՞։ Եվ այդ պատերազմի գնով մենք փորձեցինք պահել այն, ինչ որ հիմա ունենք։ Յուրաքանչյուրս պետք է գիտակցենք այս կյանքում մեր դերը, նաև պետության մեջ մեր դերը։ Յուրաքանչյուր մարդ, եթե իր գործում, իր ոլորտում, իր աշխատանքը կատարի գերազանց, խնդիրներ, փաստողումներ չեն լինելու։ Պատկերացումներս, հա, դեպի ապագան միանշանակ դրական են, հա, լցված, քանի որ եթե քեզ տրամադրում ես դրական մտքերով, այդ կեր պիտի առաջնորդվես։ Ու վստահ եմ, որ իմ երազանքի երկիրը, իմ երազանքի պետությունը ունենալու ենք մենք։ Հայրենիքը ընդհանրապես, դա կապնա մեր նախնիների ու ապագա սերնդի հետ։ Ժառանգում ես քո նախնիներից այդ ամեն ինչը, ու ավելի հարստացնելով, հզորացնելով, ավելի լավը դարձնելով փոխանցում ես քո սերնդին։ Մենք ունենք շատ բարդ հարևաններ,
մեր ընդհանրապես աշխարհագրական դիրքը շատ բարդ է, որ ինքնուրույն զարգանալու համար, բայց եթե մենք այս ամեն ինչից հրաժարվենք ու թողենք ու գնանք բոլորս մեկ մարդու նման, մենք չենք ունենա այն, ինչ որ մեր ժառանգել են մեր նախնիները, ամեն մեկս պետք է տեր կանգնենք մեր նախնիների ժառանգածին, մենք պետք է ընդունենք ու հարգենք իրանց ու նաև մեր ապագա սերունդին։ Իմ ծնողը ինձ ժառանգել է հայրենիք, որը իր արյամբա կերտել, ու ես էլ պարտավոր եմ իմ հերթին իմ ապագա սերունդներին տամ հայրենիք, անկախ հայրենիք, պետություն, ու այդ գաղափարը պիտի լինի բոլոր սերունդների մեջ։ Փոքրացար, փոքրացար, բռնեցի ու կրակեցի։ Պատերազմը ինձնից չի տարել, պատերազմը ինձ ջախջախել է։ Ես կասեմ, որ 6 ամիս է, ինձ սկսել եմ նորմալ մարդու կյանքով ապրել։ Ուզում եմ, որ բոլորս գտնենք այդ ուժը մեր մեջ, որովհետև պիտի ընտրենք, կամ ապրում ենք, կամ չենք ապրում։ Իսկ եթե ապրում ենք, արժանապատիվ պիտի ապրենք, եթե չենք ապրում, եկեք մաքրենք մեզ մեր երկրից ու թողնենք այս երկիրը այն մարդկանց, ովքեր որ ուզում են ապրեն ու ուզում են ծաղկացնեն այս երկիրը։ Դրա համար պետք է ուժեղ լինենք ու պետք է ամեն ինչ կարողանանք ինքներս մեր մեջ հաղթահարենք։ Այ երբ որ մենք հաղթահարում ենք այդ ամեն ինչը, այլ մեզ կոտրել չի լինում, որովհետև երբ որ այդ սարսափելի իրավիճակից դու դուրս ես գալիս ու դրանց հետո կարողանում ես ապրել, արդեն քեզ էլ ոչ մի բան չի կարա կանգնեցնի։ Մտովի անցա բոլոր այն տարածքներով, որոնք որ մենք թողել ենք, բայց ուզում եմ այսօրվա մեր ունեցածը պահենք, կրթվենք, զարգանանք ու իրոք դառնանք քաղաքակիրթ։ Ուզում եմ, որ հենց այդպիսի Հայաստանում մեծանա իմ աղջիկը։ Հաշչոսյալ ճակատամարտը, այո, պարտություն էր, բայց այդ չի նշանակում, որ մենք պտի հիմա ասենք վերջ, մենք պատերազնենք պարտվել, դա ճակատամարտ էր, դա պարտված ճակատամարտ է, և զինվորականը չպտի, եթե ինքը մտադիրը հաջորդ ճակատամարտներին մասնակցի, ինքը ոչ թե պտի ասի վերջ, վերջս եկել է, մեր պտի զորացրվենք, մեր բանակը ցրենք, կամ մեր պետությունը ցրենք, փակվենք, մեր դառնանք ուրիշ պետության մաս, այլ պտի պատրաստվի հաջորդ պատերազմներին, վերլուծի իր նախորդ արածների ճիշտ ուժեղ կողմերը և սխալ թույլ կողմերը, իր հետևությունները անի, և պատրաստվի հանգիստ ժպիտստեղ, պատրաստվի, որտեղ գիտի ինքը իր ինչուների պատասխանը, ինքը գիտի ինչի համար այդ անում, ինչի է ուզում անկախ Հայաստան, ինչի է պատրաստ մինչև վերջ կռվել հանուն այդ անկախ Հայաստանի։ Մենք լավ ազգենք, մենք արտակարգ առաքելություն և պատմություն ունեցող ազգենք և արտակարգ ապագա ու
գործ ունենք անելու ու մեր ինչուների պատասխանները գիտենք, ոթ հայկի բելի կռիվը ինքը աշխարհի ամենահետաքրքիր կռիվն է եւ ամենահին ու ամենահեռու գնացող։ Ու մենք այդտեղ մեր գործը գիտենք։ Այս մեկը զգացի արդեն շատ գնացողը։ Մենք բառը այնքան կարևոր այս հասարակության համար, որը մենք քիչ ենք գործածում, անընդհատ եսի մեջ ենք, եսի մեջ ենք խորտակված։ Այդ մենքը գործի մեջ շատ կարևոր է, գործի ապրելակերպի շրջապատի համար։ Այդ մենքը միշտ ուժեղ է։ Եթե այդ տարածվի այդ մենքը, բոլորով կբարձանան վերև ոչ թե մեկը։ Ինչքան էլ որ դժվար լինի, ես այս պատերազմի փորձով մի բանում եմ համոզվել, որ հուսահատվել պետք չի։ Ով համառում է, ով ցկտում է հասնել նպատակին, ինքը հասնում է այդ նպատակին։ Ու մեր թևերը կախել պետք չի, մտածելով, որ պարտվել ենք, ամեն ինչ վերջացած է, եւ պարտություններ են լինում, եւ հաղթանակներ են լինում։ Ինչպես ճաշակում ենք այդ հաղթանակների քաղցրությունը, այնպես էլ պետք է կարողանանք պատվով այդ դառնությունն էլ ճաշակել։ Պետք չի հիասթափվել դրանից, թողնել գնալ երկրից, այլ պետք է այդ դասերը քաղենք, ուղենք մեր սխալները, ուղենք մեր մեջքը, կրկին հզորանանք։ Ու շատ կարևոր է, որ եթե նույնիսկ 100 ամյակներ մեր մոտ իշխի խաղաղությունը, այնուամենայնիվ մենք պետք է ունենանք գիտելիքներ, որոնք անհրաժեշտ են, եթե ոչ այսօր, վաղը, 100 տարի հետո, ապա ինչ-որ մի ժամանակ, երբ որ կլինի։ Մեր շահերը ավելի պաշտպանված կլինեն, եթե մենք ունենանք պատրաստված, գիտակից և առողջ տրամաբանությամբ ձևավորված հասարակություն և դրա հիման վրա առաջացած պետություն։ Ոչ մի պարագայում չի կարելի հանձնվել։ Ցանկացած կյանքի իրավիճակում կապ չունի, դա պատերազմի դաշտում է, քաղաքացիական կյանքում է, քո բիզնեսի մեջ է։ Եթե մենք հիմա հանձնվեցինք, ինք շատ ավելի վատ դրության մեջ կհայտնվենք։ Ուղղակի իրավունք էլ չունենք հանձնվելու։ Իրավունք չունենք հանձնվելու հանուն ապագա սերունդների։ Հանուն է նրանց, նրան մարդկանց, ովքեր որ իրանց կյանքը սկսած 1988 թվականից դրել են զոհասեղանին, կամ հայտո հայտագա սերունդներին, ինչ պետք է ասենք, որ ասենք հանձնվեցինք։ Չհանձնվել, չհանձնվել, չհանձնվել։ Ամբողջ տիեզերքն է իմ համար մեր հայրենիքը։ Հայրենիքը իրանից ներկայացնում է ոչ միայն քարն ու հողը, ջուրը, այլ մեջի մարդիկ, այն արժեքները, որ ստեղ կան, այն ամեն ինչ, ինչ որ ստեղ ստեղծվում է, ու այն ամեն ինչ, ինչ որ նաև ստեղ մսխվում է, այդ ամեն ինչը։ Այն, որ մենք, այն ամեն ինչ, ինչ որ մենք կարանք վաղ ունենանք, եթե ճիշտ ապրենք, ճիշտ քայլեր անենք, բոլոր առավելություններով և թերություններով հանդերց, մեր հայրենիքը ինձ համար դա տիեզերքի կենտրոնն է։ Հայրենասիրության համար ուղղակի պետք է ունենաս հավատք, ունենաս ինքնավստահություն, ունենաս սեր դեպի քեզ, դեպի այն
տարածքը ընտեղը, որտեղ որ դու շատ ազատ ես քայլում, շատ բարձր ես խոսում քո տարածքում, ոչ թե լսում ես, իմ համար հայրենասիրությունը այն է, ինչը որ դու ստեղծել ես. Հաջորդ քայլը, հաջորդ տեսարանը, որ պիտի ես ազգը տենա, դա միայն ու միայն հաղթանակն է, ուրիշ ճանապարհ չկա։